Ողջույն, ուրախալի հետևեք մեր հարթման ընթացքին, այսօր մեզ համար պատրաստելու են Պատանի հանդիսատեսի թատրոնի երիտասարդ դերասաններ Սամվել Դանելյանը և Սիրանուշ Լազյանը։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքը քաղցած սպասում են հաղորդում։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել, ցուրտ է, կարող ենք առաջ գալ։ Համեցեք միանգամից առաջ։ Գնանք միանգամից խորանոց։ Գնացինք, համեցեք։ Եվ դուք հաշտ ընտանիք եք։ Ասում են, որ հաշտ ենք շատ։ Երում է ձեր տանը փոքրիկներ կան, տոնածառը դեռ։ Այո, մեր տանը երկու փոքրիկ ունենք, մենք երկու աղջիկ ունենք։ Մեզ աղջիկս այս պահին դպրոցում է, փոքրս մանկապարտեզում։ Ասում են, թե դերասանները, արտիստները չեն ամուսնանում, սա ինչ-որ օրիգինալ տարբերակ է։ Մենք մինչև արտիստ դառնալը ամուսնացանք, որ հետո կարողանանք հանգիստ արտիստ դառնալ։ Որտեղ ծանոթացաք, մի փոքր ձեր մասին, եթե կարելի է, մեր հարթման շրջանակներում։ Սիրանուշ, կարող եք համեզ չպահել ձեզ այդքան։ Գիտենք, որ դերասանները համեզ չեն։ Չէ, ուղղակի մեր տանը առաջին խոսքը տղամարդումն է։ Ավանդական հայկական ընտանիք։ Փորձում են գոնե մի փոքր ավանդական լինել, կարծում եմ չի խանգարի ոչ մի ընտանիքին, հայ ընտանիքին։ Դուք կարող եք ճուրախանալ այդ հանգամանքով, որովհետև եթե առաջին խոսքը ձերն է, վերջինը բնականաբար ձեր կնոջ խոսքն է։ Կարծում եմ առաջին ու վերջինը կարևոր չէ, կարևորը խոսքը ճիշտ լինի։ Մի փոքր պատմեք ձեր մասին։ Ես սովորում էի Թատերական ինստիտուտում, ավարտելուց հետո գնացի բանակ։ Ծառայությունս վերջացնելուց հետո հետ եկա, քանի որ մինչ այդ աշխատում էի Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Այդ ժամանակ Թատերական ինստիտուտը կներես, որ ընդհատում եմ, Ամիրյան փողոցի վրա էր։ Այո, այո։ Ներկայիս նախարարի ազգանունն է գրում այդ փողոցը։ Այո, այո, դեռևս ու հուսանք միշտ կլինի Ամիրյան փողոցի վրա։ Երբ վերադարձա ծառայությունից, նորից հրավեր ստացա աշխատելու թատրոնում, միանգամից ընդունեցի հրավերը և առաջին ներկայացումը գնացի դիտելու թատրոնում, Ամանորյա ներկայացումներ էին, ու ասեմ, որ հրավեր ստանալու հետ մեկտեղ միանգամից ինձ առաջարկեցին Ամանորյա ներկայացման մեջ ընդգրկվել, և ես պետք է նայեի մի քանի սեանս, այնուհետև փորձանեի ու հաջորդ օրը միանգամից ես խաղայի։ Այդ ժամանակ թատրոնը ղեկավարում էր Հակոբ Ղազանչյանը։ Այո, այդ ժամանակ թատրոնը ղեկավարում էր Հակոբ Ղազանչյանը, և ես ճիշտ ասած ահագին հետ էի վարժվել, որտեղ երկու տարի չէի զբաղվել արվեստով, ինձ համար մի փոքր խորթ էր, ինձ թվում էր, ես չեմ կարողանա ոչինչ անել, դեռևս կամուկացի մեջ էի, արժի մտնել նորից թատրոն, թե չէ։ Իսկ ինչ-որ բան փոխվել էր, աշխատավարձը բարձրացել էր, թե աշխատավարձը, չէ, բարձրացել էր, փաստորեն տենց միանգամից 19000 դրամից դարձել էր 26, ոչ, սուրեն, 7000 դրամից դարձել էր 19000 դրամ։ Սա ճշմարտությունն է։ Այո, սա ճշմարտությունն է, ես աշխատել եմ 7000 դրամով։ Նկատի ունեցեք ողջ ճշմարտությունը թատրոնում աշխատավարձի մասին։ Հա, բայց մենք կարող ենք նաև խոսել այսօրվա աշխատավարձների մասին, որոնք տասնապատիկ ավել են թատրոնում։ Կարելի է խոսենք ինչպեսին եղել է։ Եղել է 7000 իմ առաջին աշխատավարձը, իսկապես 7000-ով եմ ես այնտեղ աշխատել և այդ գներն էին։ Իսկ այս ժամանակ ընտրությունների ընթացքում ինչ արժեր ձայները կեղծել, 5 էլի։ Ճիշտն ասած չեմ կարող ասել, որ 5000 դրամ էր թե։ Չեմ կեղծվել երբեք, առաջարկ նույնիսկ չեմ ստացել կեղծվելու, երևի նույնիսկ չեն էլ փորձել առաջարկել, որի համար իսկապես ուրախ եմ։ Այո, և Սուրեն, միանգամից տեսնելով ներկայացումը, բեմ դուրս եկավ Սիրանուշը, ու ես հասկացա, որ ես այլ ընտրանք չունեմ, ես միանգամից ընդունում եմ թատրոն։ Ինչ է սեր առաջին հայացքից։ Հա, ես կյանքումս առաջին անգամ հասկացա, ինչ է սեր առաջին հայացքից։ Սիրանուշ, իսկ դուք նկատեցիք ձեր ամուսնուն դահլիճում, նրա վառվռուն աչքերը։ Ոչ, բայց ես վերջում նա ծափողջուններ էր չարցակում, գոռում էր բրավո։ Ես այնքան համեստ եմ ինձ դրսևորել։ Մենք շատ ընկերներ ենք եղել սկզբնական շրջանում, շատ լավ ընկերներ։ Դա էլի ճիշտ են ասում, որ կնոջ եւ տղամարդու մեջ ընկերությունը հարատև չի կարող լինել։ Հա, ես համաձայն եմ, բայց նաեւ հարմար պահին տղամարդը կհամբուրի այդ աղջկան։ Որն էր մեր հարմար պահը։ Չեք հիշում ձեր առաջին հանգամանքը։ Դե կարողա շատ բան ենք հիշում, չենք ուզում բարձրաձայնել։ Դա մեր մերն է։ Բայց թատրոնի շենքում է տեղ ունեցել, զգում եմ։ Ոչ։ Ոչ։
Հիշեց միանգամից։ Ես ստացվեց այնպես, որ Սամվելը մինչ բանակում ծառայում էր, ես արդեն ընդունվել էի թատրոն ու 3 տարի արդեն թատրոնում էի։ Ես 3 տարի եմ ծառայել։ Չէ, դու 2 ես ծառայել, բայց լավ չես ծառայել։ Լավ։ Գնահատականներ լավ չէ, մի տարի ավել եմ մնացել։ 2-ը մի քանի ամիս։ Լավ, համոզեցիր։ Ու ես Սամվել Դանելյան, որպես այդպիսի դերասանի մասին շատ լավ գիտեի։ Լավ առումով թե վատ։ Շատ լավ առումով, որովհետև իր մասին թատրոնում անընդհատ խոսվում էր, ինքը շատ լավ կերպար էր, գավրոշին էր կերտել, որը թատրոնում այդպես Ջանուշ, կանցնեն տարիներ եւ այս հաղորդումը կդիտեն Չեն սպասում կետեմ կայքում եւ շատերը կհիշեն թե ինչ լավ խոսքեր եք ասում ձեր ամուսնու մասին։ Հիմա պետք է ասի, թե արդեն ասեց։ Չէ, ուղղակի ուզում եմ հերոստատիտովին հիշեցնել, որ հաղորդումը կարող են դիտել Չեն սպասում կետեմ կայքում եթերից մեկ շաբաթ տանց։ Շնորհակալ եք, խնդրեմ այդ պատմությունը։ Եվ այդպես, եւ տեսա Սամվելին, պարզվեց, որ ընկերներիցս մեկը մեր շատ լավ ընկեր Գոհար Կարապետյանը, որը համակուրսեցին էր Սամվելի, եւ մեր լավ բարեկամը, ինձ տենց փսփսած, որ այ մեր կուրսի Սամվելը Սիրանուշին հավանում է, ես էլ տենց շատ վատ արձագանք տվեցի, որի համար ներողություն եմ խնդրում Սամվելինից։ Այ դեպիսի բան, հա, գլուխը քարով է տվել։ Չէ, ես ուղղակի տենց չի համակրում։ 3 տարանոց մի բառ էլի, որ մի բան շատ չես սիրում, արձագանքում ես, չէ՞։ Յախք։ Պատկերացնում ես։ Բայց ես խնդրեցի ներողություն։ Ու այդ յախքը դարավ իր կյանքի կեսը։ Կարծում եմ այն, ինչ այսօր կպատրաստենք, յախքի հետ կապսում։ Եթե ես եմ պատրաստելու, հնարավոր է մի փոքր յախք, բայց հնարավոր է համտեսելուց հետո նորից էլի փոխվի յախքը։ Բայց ինչու՞ Սամվել, այն ժամանակ դու չփորձեցիր զարմացնել քո ապագա։ Ինքը ամենաբարձրն է զարմացնում ինձ։ Ինչ կարող եք պատրաստել այսօր ձեզ համար։ Այսօր մենք ձեզ համար կպատրաստենք տարբերակը, կա։ Սիրանուշի, ես դանդաղ գալիս եմ, որ միչև Սիրանուշը հուշի։ Մենք պատրաստելու ենք կարտոֆիլով, հավիտոշով, սնկով, այն ամենը, ինչ դու չես սիրում, Սուրեն։ Այդ ամենը ինչ չեմ սիրում։ Եթերներից ենք։ Հուսանք այն ամենը, ինչ դու չես սիրում։ Դա 2016 թվականն էր, 2017-ին նոր ընտրությունները են սպասում նոր կյանք։ Ամեն դեպս ես մի բան եմ ուզում ասել, ես շատ քիչ եմ խոհանոցում պատրաստում, բայց երբ պատրաստում եմ, երեխաներս կինս շատ հավանում են ու նույնիսկ աղջիկս, մեծ աղջիկս միշտ ինձ համոզում է, որ հայրիկ, խնդրում եմ ինձ համար կարտոֆիլով ժարիտ պատրաստիր, որովհետև քեզ մոտ դա ամենը լավն է ստացվում։ Հիմա հուսանք այս ամեն ինչից հետո, Սուրեն, դու նույնպես հաղորդման շրջանակներից դուրս կզանգարես, կասես Սամվել ջան, ուզում եմ այդ ամեն ինչից պատրաստես կամ համտեսեմ։ Հուսանք, հուսանք։ Եվ այսպես ինչ ենք պատրաստում, բացի կարտոֆիլից։ Պատրաստում ենք զապիկան, կա հայերեն տարբերակը չի։ Դե ես էլ չգիտեմ, դրա համար մենյուն էի ասում։ Մեր մոտ հայերեն մասնագիտը Դավիթն է, զապիկան ինչպես է։ Դե, թխուկ։ Թխուկ։ Պատրաստենք կարտոֆիլով թխուկ։ Եվ բրոկոլիով աղցան, գունավոր, կարծում եմ, որ ես նոր տարվա մսային ուտեսներից հետո ճիշտ ժամանակներ, որ ես զմրան սառը գույների մեջ լինի գունավոր։ Ինչպես մոլուցի կամ անորը եւ ինչ հետաքրքիր հրաշալի հրաշալի տեղի ունեցան ձեր կյանքում։ Մեզ համար ամենակարևոր իրադարձությունը, որ մենք ամբողջ ընտանիքով վերջապես իրար գլուխ էինք հավաքվում, որովհետեւ տարվա մեջ շատ հազվագյուտ է այդպիսի բան լինում, վերջապես երեխաներս ուրախացան ծնողներին տեսնելով սեղանի շուրջ միասին, այո, մենք շատ համախմբված այդ երեկոն անցկացրեցինք, մեզ հետ էր նաեւ քույրս եւ քրոջս ամուսինը։ Շատ մեծ ուրախություն էր այդ պահին մեր տանը, անակնկալներ կային, ձմեռ պապիկն էր մեզ այցելել իր նվերներով, որի համար երեխաներս մեծ հրճվանք ապրեցին եւս մեկ անգամ։ Ամեն ինչ հրաշալի էր, ոչ մի թերի բան չենք ունեցել։ Շատ լավ։ Զանգարում եմ, կարծում եմ, հարց երեխանը։ Ես առաջարկում եմ գնալ նոր զով սուպերմարկետ, գնումներ կատարել, վերադառնալ եւ սկսել սիրով պատրաստել։ Սիրով համաձայն եք։ Իհարկե։ Գնացինք։ Բայց այնպես ասացիք, որ բան չեք հանդիպում իրար, բան հիմա մենք իրար հանդիպում ենք, բայց մենք տանը չենք հանդիպում։ Ակտորսկեն, հա, իրար հետ դե բան։ Չէ, ուրեմն մենք իրար հետ նույն տեղերում ենք աշխատում, մենք իրար տեսնում ենք օրը 26 ժամ։ Քանի հերոսով։ Բայց երեք չես զանզանում անընդհատ աշխատանքի տեղը միասին։ Չէ, էլի։
Մեքենայում միասին։ Չենք կարողանա հետաքրքիր լինի ամեն անգամ։ Քանի տարի։ 10-ը, հələ որ։ 10 տարի սիրում եք իրար։ Ինչի՞ չէ։ Հələ պատրաստենք մի քանի 10-ը անցկացնել։ Լուրջ։ Հա, բայց։ Բասմեն սերը ժամկետ ունի։ Չկա տենց։ Լուրջ։ Սերը այցելում եմ ավկանց մեկ անգամ եւ միշտ։ Ընդմիշտ մնում։ Ուղղակի օբյեկտները փոխվում են։ Ուղղակի պիտի հասկանաս երբ։ Տղամարդկանց չկանանց մոտ ավելի հաճախ են փոխվում օբյեկտները։ Դե երևի ձենս տակտեղից է գալիս, ամեն մեկին չի բախտ վիճակում խելացի տղամարդու հանդիպել, որին կողքին միշտ հետաքրքիր կլինի։ Ոնց էս արել, որ այդպեսի կարծիքին կամասն ասուճը։ Չնա կկիսվես այդ գաղտնիքը։ Ոչ մի արտասովոր բան չեմ արել, կամ ոնց կամ։ Բնությունը ինձ հետաքրքիր լավ ամուսին լինի։ Սուրա բնությունը ինձ հետաքրքիր է ստեղծել։ Դերասանը ոնց կարա հետաքրքիր ամուսին լինի։ Դա փաստը մնում է փաստ։ Դե ուրեմն ինձ գողացնում է այդ ամենը։ Ինչ իրան հրսում կա։ Դա։ Սուր, ես սիրում եմ ամուսնուս։ Հա, հասկացա։ Սամվել, այո։ Ինչպես է տրամադրությունը։ Հրաշալի։ Ցուրտ է, բայց շատ ցուրտ, բայց ներսը տաք է։ Այո, մենք ջերմ կլինենք։ Բավականին հեռու եք բնակվում կենտրոնից։ Ահա։ Եվ ինչպես եք տեղափոխվում, որն է ձեր մեքենան։ Մեքենան, որպես այդպեսին մեքենա չունենք, ամեն անգամ տարբեր։ Լինում է նաև երթուղային մարշրուտնի, լինում է նաև տաքսիներ, որ ավելի հաճախ է պատահում տաքսիներով։ Այս թաղամասը ես հիշում եմ, որ զինակոչիկներն հենց մոտակայքում են, չէ՞։ Մեկ Խաչմերուկ ներքև, այո։ Ինչպես էր կոչվում։ Զբորնիկ։ Թաղամասը, չէ, մեր թաղամասը Չարբախ։ Չարբախ։ Շարուրի փողոց։ Իսկ Չարբախում շատ այսպիսի շենքեր կան, որ առաջ են եկել, ուռուցքներ են առաջացել։ Դավիթը ֆիքսես դրա համար է։ Շատ կան։ Ուշադրություն է դարձնում, ինչն է նկարում, ուռուցքներն են նկարում։ Շատ կան։ Գնանք։ Գնանք։ Այսօր գնանք Դավիթի մեքենայով, եթե կարելի։ Սամվել։ Այո։ Պատրաստ ես։ Միշտ։ Ծանր հարցեր։ Շատ ծանր։ Շատ ծանր հարցեր եմ հնչեցնելու։ Գնացինք։ Հա։ Եվ ինչպես է արտիստների կյանքը։ Այս թաղամասում կարմիր լույսերին անցնում են, հա, կարելի։ Չէ։ Չէ։ Աղտումներ հիմնականում չեն լինում։ Լկտի վարորդ է երևի։ Հուսանք։ Երբ ես եկա այս թաղամասում բնակվում, Սամվել։ Իծն է։ Ես 82 թվականից։ Սա Երևանի քարտեզի մեջ է, թե դուրս է։ Չէ, Երևանի քարտեզի մեջ է բնականաբար։ Ահա։ Ինքը այդքան էլ հեռու չի կենտրոնից, եթե վերցնենք, նույն ճանապարհն է, ինչ որ կենտրոնից վերևի massivները, Ավանը, եթե տենց համարենք։ Կարծում եմ դրանք նույնպես չէ Երևանի քարտեզի մեջ են։ Ուղիղ։ Դուք ասացիք, որ գիտեք, թե որտեղ է մոտակա նոր ձողքը այստեղ։ Ուղիղ։ Ուղիղ։ Ուղիղ այնքան ժամանակ, մինչև որ այդ ճանապարհ չի լինի, կթեքվենք ձախ։ Եվ ինչով է առանձնանում այս թաղամասը՝ լավ կողմերը եւ վատ կողմերը։ Չեմ կարող տենց առանձնակի շեշտել, գիտեմ, որ շատ հանգիստ է այս թաղամասում, ամենայն դեպս ես ինձ շատ հանգիստ եմ զգում, ասեմ, որ հանգիստ Երևան կարելի է դուրս գալ, կոնկրետ զբոսնել։ Ճիշտն ասած, ամառը անում ենք այդպիսի բաներ, բայց ոչ հաճախակի, որովհետև հիմնականում մենք տանը չենք լինում։ Ես շատ առնչություն չեմ ունենում կոնկրետ թաղամասի հետ, որ կարողանամ հասկանալ լավ եւ վատ կողմերը շատ, բայց ծնվել եմ այստեղ, սովորել եմ այստեղի, այսպես ասած, սովորույթներին։ Ամեն թաղամաս բնականաբար ունի իր ապրելակերպը։ Այո։ Ամենայն դեպս ինձ ոչինչ չի խանգարում։ Եվ տղաներն են, չէ՞, թելադրում, երիտասարդ տղաներ թելադրում են, թե ինչ օրենքներ են գործում այս թաղամասում։ Դե տենց կոնկրետ թելադրողների մասին չեմ ուզում խոսել, ամենայն դեպս հուսանք, որ հիմա այդպիսի բան չկա։ Հա։ Որովհետև ոստիկանությունն է շատ ուժեղ գործում եւ այդպիսի վտանգավոր բաներ չկան։ Իդեպ դերասան Արմեն Մարկարյանի տան կողքով ենք անցնում։ Ոստիկանության հետ առավել եւս գործ չունեմ, եկեք այդ հարցերը թողնենք։ Լավ, մի հարց մնաց, մենք հնչեցնում ենք այս հարցը բոլոր մեր հաղորդումների շրջանակներում, հենց այս հատվածում, ինչը կփոխեք Երևանում, Հայաստանում, որպեսզի կյանքը ավելի բարեկեցիկ դառնա։ Եթե կա փոխելու բան։ Բարեկեցությունը կարծում եմ կախված է միմիայն փողի հետ։ Փողի։
եթե մենք խոսում ենք ֆիզիկապես լավ ապրելու մասին, ամանորի շրջանակներում բավականին շատ փող էր ծախսվել ներքին, հա, զարդարանքների քաղաքը ավելի լուսավոր դարձնելու եւ այլն եւ այլ, բայց իմ կարծիքով ըստ ինձ շատ անճաշակ էր արվել դա։ Բացի անճաշակը, ես այս տարի զգացի, որ ընդհանուր տոնական տրամադրություն չկար քաղաքում եւ մարդկանց մեջ նաեւ չկար։ Ես ամսի 3-ից աշխատում եմ հունվարի եւ ուրիշ տարիներին փողոցներում, քաղաքում աշխատություն ակտիվությունը կարծում եմ պայմանավորված է մարդկանց հոգնածությամբ, որովհետեւ ամբողջ տարին բոլորը աշխատում են, որպեսզի կարողանան իրենց գոյությունը պահել եւ այստեղից ձախ, այո, շատ լավ, եւ հնարավորություն ունեն ռեալ 1 կամ 2 օր տանը մնալու, փորձել են մարդիկ անցկացնել իրենց տանը, ուտել իրենց պատրաստածը, ինչու՞ չէ նաև լինել իրենց ընտանիքների հետ, որովհետև ոնց հասկացա վաղուց այդ ավանդույթը գնալով վերանում է, որ մարդիկ մեկը մյուսի տուն են գնում, փորձում են ուրախ անցկացնել, յուրաքանչյուրը եթե հնարավորություն ունի գոնե 1 ժամով ազատ լինելու, կարծում եմ գերադասում է տանը մնալ։ Պարզ։ Դեռ շատ ունենք, հա, երկար ճանապարհ ունենք դեպի նոր զոհ։ Դեռ ունենք, բայց երևի մի 5 րոպեից կհասնենք։ Մի խոսքով, եթե այսպես իմի բերենք, ըստ ձեզ ամեն ինչ կախված է գումարից, որտիսի ոչ ամեն ինչ, ոչ ամեն ինչ, կան բաներ, որոնք գումարից էլ կախված չի, բայց հիմնականում, եթե վերլուծենք մեր առօրյան, մեր ամեն ինչը, կհասկանանք, որ ամեն ինչ դեպի գումարին է տանում։ Լավ, գնանք տեսնենք, թե որքան գումար մենք կվատնենք Նորձով սուպերմարկետում։ Հուսանք, որ կվատնենք։ Այո, որքան շատ, այդքան լավ, որովհետև ասում են, որ շոփինգ են անում, դեպրեսիան պակասում է։ Մեզ համար մենք պատրաստ ենք վճարել այն ամենի համար, ինչ այսօր դուք կգնեք։ Ես նույնպես պատրաստ եմ վճարելու։ Կորոշենք դրա մարքի մոտ։ Եհա։ Սամվել։ Այո, Սուրեն։ Պատրաստ եք սխրանքների։ Պատրաստ եմ, գնանք։ Գնացին։ Եվ ինչից ենք սկսում։ Անվասայլակից։ Անվասայլակից, կընտրեմ։ Իսկ ցուցակ, ցուցակ կփորձեմ հիշելով, ահա, կարծում եմ կկարողանամ կողնորոշվել շատ արագ։ Իդեպ մենք առաջին անգամ ենք գտնվում այս նոր զովքում։ Ես նույնպես առաջին անգամ եմ գտնվում եւ հուսամ, որ այսուհետ մշտական կօգտվեմ։ Ինչ ես փնտրում, խնդրեմ։ Ուզում եմ հասկանալ որտեղից սկսել, երևի թե բանջարեղենից կարելի է սկսել։ Բանջարեղենի բաժին այն կողմում է։ Դե ուրեմն գնացինք այն կողմ։ Գնացինք այն կողմ։ Իսկ սորաբար գնումները ինչպես էք սկսում, ծանր գնումներից են տղամարդիկ կարծես սկսում, միս եւ այլն, չէ՞։ Ճիշտ է, Սուրեն, բայց հասկացա, որ այսօր մեզ միս հարկավոր չէ։ Մեզ միս հարկավոր է, բայց մեզ պետք է հավի կրծքամիս։ Ահա, մենք ընթացքում կգտնենք այդ կրծքամիսը։ Մինչ այդ մեզ այստեղից պետք է բիբար։ Ուհու։ Պղպեղ։ Պղպեղ, այո։ Փոսենք մաքուր գրական հայերեն։ Տարբեր գույների 1-1 հատ։ Եվ այսպես մենք գնացինք բանջարեղենը, այո, շատ արագ սպասարկում, ինչ մեզ պետք էր մենք կարողացանք գտնել։ Ուհ։ Հիմա ինչ են գնելու։ Հիմա պետք է գնենք հավի կրծքամիսը։ Ուհ։ Հոլանդական պանիր։ Բարձ է։ Ցանկալի է հավի կրծքամիսը գնել ոչ սառեցված վիճակում։ Շատ լավ։ Սամվել, իսկ ինչ ենք խմելու։ Մենք ինչ որ ցանկանակ, ես կարող եմ ձեզ եւ գինի, եւ օղի, եւ կոնյակ հյուրասիրել։ Սամվել, ես կարծում եմ մասնագետները ձեզ կօգնեն այս հատվածում։ Այո, մենք Դավիթի հետ սպասենք դրամարտի մոտ, լավ։ Լավ։ Եթե օգնելու կարիք կա, օգնելու կարիք չկա, ես պարզապես նաեւ պետք է հոլանդական պանիր գնեմ։ Ուհ։ Որից հետո կմիանամ ձեզ։ Շատ լավ, մենք դրամարտի մոտ սպասում ենք։ Լավ։ Սամվել, բավականին արագ վերադարձակ, խնդրեմ։ Հա, որովհետև գնումներս այդքան էլ շատ չէին։ Ուհ։ Փորձել եմ գնել այն ամենը, ինչ մեզ անհրաժեշտ է։ Այս ընթացքում դուք հասցրեցիք կապվել ձեր գնոջ հետ եւ եւս մեկ անգամ ճշտել, թե ինչ է հարկավոր, որքանով ես հասկացա։ Ես կարողացա դա անել։ Պաստորեն, ես ճիշտ է, որ վերջին խոսքը նրանն է։ Թող միշտ խոհանոցում վերջին խոսքը նրանը լինի։ 5714 դրամ եւ ես առաջարկում եմ վճարել։ Ես ուզում եմ ինքս վճարել, որովհետեւ ինձ նաեւ մանր գումար է հարկավոր։
Դա է պատճառը։ Ոչ միայն։ Ես սիրում եմ, երբ հյուրեր եմ ընդունում, ինքս եմ անում ծավսը։ Շնորհակալություն։ Ահա։ Եվ ի՞նչ։ Եվ գնումները կատարեցինք։ Այո։ Ամեն ինչ կարծես թե ունենք, ինչ որ անհրաժեշտ է մեզ, ճիշտ ժամանակն է, քանի որ քաղցած ենք բոլորս արդեն, ճիշտ ժամանակն է պատրաստվել։ Այսպես որ ձեզ համար այսօր պրեմիերա է։ Ինձ համար այո, պրեմիերա է։ Հուսամ, որպես պրեմիերա։ Սիանուշի համար էլ է պրեմիերա, որովհետև նա պետք է ներկա գտնվի մի ներկայացման, որը երբեք չի տեսել։ Այո։ Կարծում եմ միասին ներկա կգտնվենք, որովհետև ես էլ չեմ տեսել։ Խաղացեք։ Դե ուրեմն, եթե խաղը սկսված է, մենք սկսենք առաջին փուլը, միանգամից օգտվենք ձեր հովանավորից։ Առաջին գործողությունը կարելի ասել, առաջին տեսարան։ Գործողություն, առաջին տեսարան, այո։ Մենք պետք է այստեղ ձիթայուղ լցնենք։ Ճիշտ եմ, չէ՞ լցնում ձիթը, ձեթը։ Հետո ես այս դեպքում Սիրանուշը ռեժիսոր է, հա, որպես ռեժիսոր է հանդես գալիս։ Առաջի բեմադրությունը սա մի քիչ դժվար է ինձ համար։ Բայց ոնց որ թե ստացվեց։ Դու երևի արդեն անցնես կարտոֆիլի շերտերով կտրակվի։ Փաստորեն մենք ունենք նաև հուշարար, թատրոնում բոլոր կանոնները կան, գործում են։ Իրականում ձեր թատրոնում հուշարար կա։ Ոչ, իրականում մեր թատրոնում հուշարար չկա, որովհետև ես կարող եմ և կտրատել, և զրուցել։ Եթե կարող ես, այո, եթե ոչ, կենտրոնանամ առաջին կտրատելու վրա։ Իդեպ ով կեղևազատեց կարտոֆիլը։ Կեղևազատեց ռեժիսորը։ Թատրոնում ունենք նաև կարտոֆիլ կեղևազատող։ Հուշարար չկա մի պարզ պատճառով, որովհետև մեր դերասանները, մեր թատրոնի բոլորովին չունեն հուշարարի կարիք, հավատացեք, դա այդպես է։ Ես չգիտեմ, մյուս թատրոններում դեռ կա այդ մասնագիտությունը։ Ես գիտեմ թատրոններ, որտեղ կան նույնիսկ երկու հուշարարներ միանգամից։ Մեկը աջ կուլիսում, մյուսը ձախ։ Ես ինչ աշխատել եմ թատրոնում, չեմ տեսել այդպիսի պաշտոն, երևի դա նույնպես դերասանին օգնում է այնքանով, որ հույսը դնես ինքդ քեզ վրա։ Ես փորձում եմ կտրատել կարտոֆիլը, երևի Սիրանուշը կասի, որ ճիշտ եմ կտրատում, շատ բարակ կամ հաստ չեմ կտրատում։ Այս ամեն ինչը դեռ պետք է էփվի, չէ՞։ Ահա։ Ձեր ճաշասենյակում պատին ամրացված էր արտավաստ, հա, եթե չեմ սխալվում, արցանակը։ Ինչի համար, երբ եւ ինչու։ Եթե դուք ուշադիր եղաք, մենք ունենք երկու արտավաստ։ Ահա։ Այսինքն 2014 թվականին ստացա ես որպես տարվա լավագույն երիտասարդ դերասան, Մեղրի համը ներկայացման համար։ Տոնինե Գուերա։ Ոչ, Շեյլա Դիլենի, որը բեմադրել էր Գոր Մարկարյանը, շատ տաղանդավոր երիտասարդ ռեժիսոր։ Եվ հաջորդ արտավազդը, դա Սիրանուշի արտավազդն է 2015 թվականին, որպես տարվա լավագույն երիտասարդ դերասանուհի։ Հատուկ է այդպես արվել, որպեսի տանը կռիվ չմնա և չմեծամտանա որից է մեկը ձեզնից։ Այո, մանավանդ, որ այդ տենդենցով ոչ մեկս չէինք տարապում, բայց դե հնարավոր է, որ լիներ այդպիսի բան։ Իդեպ երիտասարդ արտիստներ, ինչպես եք վերաբերում կոչումներին, որովհետև վերջերս շատ եք քննարկում, արդյոք պետք են այդ կոչումները, թե անիմաստ է, դա սովետական է, հին հոտ է գալիս և այլն։ Ձեր կարծիքը։ Օրինակ ինձ համար յուրաքանչյուր մրցանակ, յուրաքանչյուր կոչում ոգևորող բան է։ Ես չեմ կարծում, որ դրանից որևէ մեկը տուժի։ Չեմ կարծում, որ որևէ մեկը բավարարվի, եթե իսկական արտիստ է, բավարարվի, ենթադրենք ես ունեմ արդեն մեկ արտավազդ կամ ունեմ վաստակավորի կոչում և այսքան ինձ բավական է և էլ ոչինչ չեմ ուզում անել այս ասպարեզում։ Դրանք ընդամենը ոգևորող բաներ են։ Անլուրջ ոգևորող բաներ։ Ինչ։ Անլուրջ ոգևորող չէ, բաներ։ Չեմ կարծում, որ անլուրջ, որովհետև յուրաքանչյուր կոչում, յուրաքանչյուր տիտղոս նաև բնութագրում է տվյալ մարդուն։ Բայց ովքեր են տալիս այդ կոչումները, հա, սկսենք այդտեղից։ Մարդիկ, ովքեր գրեթե կապ չունեն այդ ասպարեզի հետ։ Ես նաև համաձայն եմ քեզ հետ, բայց նաև մեխանիզմը թերի է, ես կարծում եմ։ Մի հարցում համաձայն չեմ, եթե այդ մարդիկ կապ չունենալով հանդերձ հայտնվել են այդտեղ,
Ուրեմն ինչ որ բան դա նշանակում է։ Սյանուշ, ինչ է տեղի ունենում ձեզ մոտ։ Մենք կտրատում ենք կրծքամիսը։ Փորձում ենք օգնել։ Մանր պետք է կտրատել։ Ու ոչ այդքան մանր, որպեսզի ատամով կարողանաս ծամել, թե չէ մանրի դեպքում կարող ենք քերիչը վանցկացնել, եփել, եփած ու վերջ։ Ես սիրում եմ ուտելիքը ծամել եւ զգալ համը։ Ինչու՞ ասել, ես սիրում եմ իմ ամուսնուն, էլի շեղվում է էլի թեմայից։ Ինչ եմ ասում, այսօր մոռացնեմ ասել։ Չէ, ես արդեն շատ եմ ասել։ Հաճախ եք ասում միմյանց։ Ճիշտ հակառակը։ Սանդելի պարագայում գործով ապացուցում։ Ես մի քիչ ուզում եմ անընդհատ հիշեցնեմ իրան հաճախակիի մասին, որ ինքը չմոռանա դրա մասին, որ իրեն տանը սպասող կին լինի։ Իսկ որ գործով ձեզ համար մուշտակ է գնում կամ ադամանդներ։ Վերաբերմունք։ Մենք էստեղ ուղղակի մեր բրոկոլին որոշել էինք մի փոքր եռացնել, Դավիթ ջան, զգուշել եք։ Ոչ, հարգանքի մեծ չափաբաժնով։ Իսկ դուք այդ հարցին եմ պետք է ուղղակ։ Խնդրեմ, Սամվել, պատասխանեք այդ հարցին։ Ինչով է ցույց տալիս իր սերը։ Այո։ Բացային, որ անընդհատ ասում եք, ես սիրում եմ քեզ։ Բնականաբար միայն խոսքերով չես կարող բավարարվել։ Խոսքերին պետք է հաջորդեն կամ համատեղ պետք է լինի գործողություն։ Գործողությունը իր հոգատարությամբ, ամենակարևորը ինձ համար լավ մայր լինելով իմ երեխաների համար։ Դա ինձ համար շատ մեծ հատկանիշ է, որովհետև կարծում եմ երեխաների հիմնական դաստիարակությամբ շատ կարևոր է, երբ մայրը զբաղվում է, իհարկե հայրը նույնպես ցանկալի է, որ զբաղվի։ Ինձ համար դա մեծ գնահատական է։ Սա այդպես կանն էլ, արա, գուցե։ Եթե մենք նոր գործողություն չունենք, ապա ընդմիջենք եւ կշարունակենք, լա։ Ընդմիջենք, այո։ Նորություն չկա։ Դեռ ոչ, բայց շուտով կլինի նորություն։ Շատ լավ։ Տանջեց ես ես կարտոշկին։ Բայց ասեմ, լավ է գլուխ ես անում։ Չէ, հլը մի հատ նայեք, ինչքան լարված եմ ես։ Այս անգլուխանել։ Նորմալ է, նորմալ է։ Չէ, ոչինչ, դրանք դիր այս անկյուններում սիրել։ Հասկացա, բայց կարող ա, մենք շատ ենք բանը։ Ծառայել եմ։ Ծառայել եմ, բայց ոչինչ չեմ պատրաստել բանակում։ Հա, պաստեն ձեզ համար պատրաստում էին։ Չէ, ինձ համար չէ, կոնկրետ ինձ համար չէին պատրաստում, դե բանակի ճաշարանում պատրաստում էին, մենք էլ ուտում էինք։ Թատերական ինստիտուտի շրջանավարտները կարծես հենց մասնագիտությամբ է ծառայում են, չէ՞։ Ես կոնկրետ մասնագիտությամբ չեմ ծառայել։ Ես կոնկրետ շատերը գնում են Ստեփանով Կերտի թատրոն, չէ՞, կարծես։ Ես նույնիսկ Ուչեպկա չեմ գնացել։ Ես գնացել եմ ծառայության Կարճախպյուր գյուղում, որտեղ երկրորդ բանակային կորպուսն է, շարքային որպես գնացել եմ, Կապչունի որ բարձրագույն ավարտած եմ եղել, որովհետև ինչ-որ խնդիրներ կար, որի համար ես Ուչեպկա չգնացի, ու տենց շարքայինով լավ են կերակրում բանակը։ Շատ, հա, շատ։ Համենայն դեպս ես բանակի ուտելիքներից զատ ուրիշ ուտելիքներ էլ եի ուտում։ Մեր մոտ խանութ կար Չաստում, եւ հետո ասեմ, որ ես ծառայել եմ այն գյուղում, որտեղ մորս ծննդավայրն է, այսինքն ես շատ հարազատներ ունեի գյուղում եւ ինձ շատ հեշտ էր այդ առումով այդ տարածքում ծառայելը։ Հարազատների դա դժվար է, ամբողջ պոլկը կերակրել։ Հուսամ, չէ, պոլկը չէ, պոլկը չէ, բայց եղել են մարդիկ, որ ինձ հետ հյուրընկալվել են հարազատների տանը։ Շարունակենք։ Շարունակենք, քանի որ մեզ մոտ արդեն առաջին շերտը պատրաստ է, մենք պետք է ավելացնենք վրան համեմունքներ։ Իդեպ ես ասեմ, որ շատ-շատ եմ սիրում համեմունքներով տարբեր ճաշատեսակներ։ Ընդհանրապես սիրում եմ ճաշատեսակներ կամ ուտեստներ, որոնք ստանդարտից դուրս են։ Չեմ սիրում ավանդական։ Վստահ եմ, որ թատրոնով շատ եք ճանապարհել եւ կան երկրներ, որտեղ խոանոցը իսկապես ձեզ զարմացրել է։ Եթե խոսեցինք համեմունքներով ուտեստների մասին, ես ասեմ, որ վերջերս մենք Եգիպտոսում էինք, Կահիրեում փառատոնի էինք մասնակցում, որտեղ որ սկզբում շատ տարօրինակ ու խորթ էր ինձ համար իրենց ուտեստները, բայց երկրորդ օրվանից սկսած ես հասկացա, որ ես նույնիսկ ինքնակամ sense-ից կուզենայի ամբողջ օրը ուտել այդ ուտելիքները, իրենց հարուստ խոանոց ունեն։ Այո, շատ հարուստ եւ շատ համեղ։ Նաեւ շրջան կա Կահիրեում, որտեղ խմիչքը շատ էժան է, դա այն ժամանակահատվածն է, երբ որ իրենց խմել չի կարելի։ Մենք կոնկրետ մի խանութ գտանք, որտեղ խմիչք էին վաճառում։
Ես փորձեցինք ամոթ կապերի մեջ լինել այդ խանութի հետ։ Այո, կարծեմ։ Ես շատ համեղ քաղցրավենիկների տեսակ։ Մեկ շիշ վիսկին կարծեմ արժեր 4-5 դոլար։ Բավականին թանկ էր։ Հա, թանկ էր։ Այո, թանկ էր վիսկին կոնկրետ, այնտեղ արաղներ կային, որոնք էժան էին, բայց անիսոնի։ Ես ոնց հասկացա, ուրիշ տեսակ չունեին իրենք։ Սիրանուշ, ձեզ մոտ ինչ է կատարվում այդտեղ։ Ես քեչով անցկացնում եմ բաները եւ ուզում եմ անցնել սալաթին, եթե Սամվելը թույլ տա։ Սամվելը թույլ կտա, բայց ես ունեմ հաջորդ գործողությունս։ Խնդրեմ, որն է հաջորդ գործողությունը, ավելացնում ենք կտրատված կրծքամիսը։ Այո, պետք է այսպես հնարավորինս տարածենք կարտոֆիլի վրա։ Բայց մինչև դուք ավելացնում եք, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնալուց մեկ շաբաթ անց չեն սպասում GTM կայքում, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր մյուս բոլոր հաղորդումները։ Շատ բարի, մենք ցուցումից ես սունկա ավելացնեմ եւ համեմեմ սխտորով։ Դուք բեմում միմյանց հետ հաճախ եք հանդիպում։ Եղել է ներկայացում, որտեղ ամուսինները խաղացին։ Եղել է ներկայացում, վերջերս ամանորյան ներկայացման մեջ խաղացինք հայր եւ դուստր։ Քույր եւ եղբայր։ Խաղացել են քույր եւ եղբայր, ամուսիններ դեռևս չեն խաղացել։ Մեր բեմական ամուսին եւ կինը տարբեր խաղանկերներ են։ Բայց հուսանք կլինի այդպիսի մի օր, որ խաղանք ամուսինը, համենայն դեպս եթե չլինի, մեզ չի խանգարում, որ այդ 24-ին երեկոյան ժամը 8-ին ինչով եք զբաղված։ Գնում ենք ներկայացում դիտելու։ Այո, դուք գալիս եք սև դարը շոկոլադ ներկայացմանը, գլխավոր դերերում Արամոն եւ Լույզա Համբարյանն են, պիեսի հեղինակը Էմմա Պետրոսյանն է։ Վերջապես ես կգնամ դիտելու։ Սպասում եմ ձեզ հունվարի 24-ին դրամատիկական թատրոնում։ Ո՞վ է բեմադրել։ Դա կարևոր չէ։ Այ այստեղ թողնեմ հավիրատոմսը։ Շնորհակալություն շատ։ Թե ով է մատրել, ներկայացումից հետո կքննարկեք։ Հասկանալի է։ Նախապես չենք կարող հիմա ասել։ Ավելացրեցինք կրծքամիսը, ավելացրեցինք սունկը, կարծում եմ այս ամեն ինչը նույնպես պետք է համեմել մի փոքր։ Անընդհատ կարմիր պղպեղով միայն։ Ոչ, սա միայն կարմիր պղպեղ չէ։ Սա մեջ կա նաև աղ, կա տարբեր համեմունքներ, որոնք որ էլ ավելի համեղ կսարքեն մեր պատրաստած ուտելիքը։ Ես վստահ եմ ձեզ 1500 անգամ, երևի 2000 անգամ հարցրել են ձեր կյանքի ընթացքում, ինչու գնացիք թատրոն։ Ընդհանրապես ինչու ընտրեցի այդ ասպարեզը։ Ուրեմն ես թատրոնով շատ ավելի շուտ եմ զբաղվել, քան որ ընդունվել եմ թատերական ինստիտուտ։ Ես 12 տարեկանից հաճախել եմ մետրո թատրոնի մանկապատանեկան ստուդիան։ Այո, ինձ թվաց, որպես հանդիսատես եք շատ շուտ տարված եղել։ Առաջին անգամ էի այդ ժամանակ, այսինքն հիշողությանս մեջ այդպես մնացել, որ ես այդ օրը առաջին անգամ էի հանդիսատես 12 տարեկանում։ Եվ միանգամից սիրահարվեցի բեմին։ Արմատներում։ Չէ, արմատներում չունեմ։ Չունեմ արմատներում, արվեստագետ չունենք, առավել եւս թատրոնով զբաղվում։ Խոսքով դեռ երեխա ժամանակ եմ ես բացածել։ Այո, 12 տարեկանից խաղացել եմ իրենց խաղացանկում, խաղացել եմ տարբեր ներկայացումներում, մինչև թատերական ինստիտուտ ընդունվելս ես արդեն մետրո թատրոնի ռեպերտուարում բավականին լուրջ դերեր ունեի։ Ու ինձ համար այդ առումով շատ ավելի հստակ էր դպրոցից հետո ես ուրեմն գնալու։ Այդ ժամանակ այդ թատրոնը ղեկավարում էր, եթե չեմ սխալվում, Նիկոլայ Ծատուրյանը, այո։ Այո, եւ այնտեղ շատ հետաքրքիր մի ներկայացում կար, որ ես շատ սիրում էի։ Ուիլի Թիթի ջի եւ երեքն էլ մի աղջիկ, այո, ես բախտ եմ ունեցել տեսնել ցավոք ներկայացումը։ Հիմա արդեն այդ ներկայացումը չկա։ Եթե հիշեք նաեւ Դիոգենեսը, որը այդ ժամանակվա նորից շատ լավագույն ներկայացումներից էր։ Մենք ավելացրեցինք սոխ նաեւ այս ամեն ինչին։ Հիմա ես փորձելու եմ մի փոքր ձևավորելով այլ ավելի համեղ դարձնել մեր ուտեստը, այսինքն վրան շարում ենք լոլիկները։ Չէ, բայց Սիրանուշ, ես դες ոնց եմ կտրատել այս լոլիկը։ Հիասքան չի ասում։ Մենակ չփորձես սրանից հետո ասես, որ ես եմ խոհանոցով զբաղվելու։ Ես հասկացա։ Բայց մի փոքր հաստա ստացվել ոնց որ։ Ոչինչ։ Որպես երիտասարդ արտիստներ ինձ հետաքրում է, ի՞նչ է կարծում, ի՞նչ վիճակում է գտնվում այսօրվա ժամանակակից հայ թատրոնը։ Մենք ունենք ժամանակակից հայ թատրոն, թե
Սուրեն, թեն բազմակերպով է։ Ժամանակակից հայ թատրոնը միայն դերասաններով ու բեմադրությունով չէ, չէ՞, դրա համար տարբեր նախապայմաններ են պետք։ Առաջինը պետք է ժամանակակից դրամատուրգիա։ Ես կարծում եմ, որ արտասահմանյան ժամանակակից դրամատուրգիան եւ ռուսական շատ հարուստ է։ Ես ուզում եմ ավելացնել նաեւ հայ ժամանակակից դրամատուրգիան։ Ես մենք վերջերս խաղացինք Կարինե Խոդիկյանի պիեսներից մեկը եւ շատ նաեւ Անուշ Ասլիբեկյանի պիեսներից մեկը։ Նաեւ ունենք Հովհաննես Թեգյոզյան, կարծեմ բավականին լուրջ հաջողությունների հասել Ֆրանսիայում։ Այո, ես տեղյակ եմ եւ ասեմ, որ ինձ դուր է գալիս ժամանակակից մեր դրամատուրգիան, ահագին ոգևորող է, ահագին ինքնարդիական է երեխաների, ես խոսում եմ հիմնականում մեր թատրոնի պրինցիպներից դուրս ելնելով, երեխաներին կարողանում է տալ այն ինֆորմացիան, ինչ իրենք այսօր ուզում են ստանալ եւ ունենալ։ Դա շատ կարևոր է դրամատուրգիայում, ինձ թվում է։ Այդ առումով ես չեմ կարող որևէ բացասական բան ասել մեր ժամանակակից հայ թատրոնի կայացման մասին, որովհետև ես նույնպես դրա մասնիկն եմ եւ ես նույնպես պետք է փորձեմ ինչ որ ձևով մասնակիցը լինել այդ ամեն ինչին։ Մենք շարեցինք պոմիդորը, հիմա պետք է ավելացնենք ձուն։ Ձուն պետք է խառնել։ Հետաքրքիր, կացին դանակով եք կտրատում։ Կացին դանակը ամենահարմար դանակն է սալատի համար։ Խնդրեմ, ավելացրեք։ Այստեղ եգիպտացորը սող եւ թթու արում, հետո շարունակ։ Ստեփանավանի սա ձվի համար է։ Տեսնում եք ինչ ակտիվ մենք օգտվում ենք ձեր հովանավորներից, այո, որովհետեւ իսկապես որ այդպես ուզում ենք հենց մի անգամից դրանում ապացուցվել։ Ահա։ Կանոր գործողություն, թե ընդմիջենք։ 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 Ես միջև ես այդպես կարողանամ ձուն։ Ընդմիջենք, որովհետև դու ձուն ջարդել չգիտես։ Ուզում ես ես ջարդեմ, իբր ես լուրջ ձու ջարդում եմ։ Կոնը մի 5 անգամ դու փորձած կլնես ինձ տում ասում։ Ձու ջարդել։ Բայց շատ ուժեղ կեղև է։ Ասում եմ որակով ձու կա։ Զգացվում է, որ շատ որակով։ Հա, պաստեն ձուկ էլ ունենք։ Հա, ձուկ ունենք, չէ, ձուն իսկապես որակով։ Հա, որակով է։ Ինչ գեղեցիկ տեսարան է։ Խնդրեմ, հիանում եմ տեսարանով։ Ես հարեցի ձուն, ավելացրեցի համեմունք նորից։ Հիմա փորձենք տարածել այս ձյունը այնպես, որ գոնե հավասարապես տարածվի։ Լարված է, սիրանում։ Լարված հետևում է եւ հայացքը դժգոհություն էր արտահայտում։ Հա, կա այդպես բան, ես չնկատեցի։ Դեռ չեմ հիացել։ Դեռ դեռ բար այստեղ չի եղել։ Ամեն ինչ դեռ արջևում է, ուտելուց հետո կարելի է խոսել։ Եվ նաև ավելացնում են քերած պանիր։ Քերած պանիր ենք ավելացնում։ Եվ մեզ մոտ կարծես թե արդեն կարող ենք համարել այս գործը ավարտված։ Այո։ Կդնենք ջեռոցը մի քանի րոպեից արդեն կհամտեսենք միասին։ Ինձ թվում է, որ շատ ճիշտ գնահատական կտակ, չէ՞ դուք, որպես առաջնախաղ պայմանավորվեցինք սա ինձ համար։ Պրեմիերա է այսօր։ Ու հուսամ ծափարությունների կարժանանամ։ Չգիտեմ, չգիտեմ։ Ժամանակը ցույց կտա։ Ծաղկեփունջ չեմ ուզում, ամեն ինչ նորմալ է։ Դերասանների թերություններից մեկ հենց նա է, որ նրանք համբերություն չունեն։ Ուզում են ամեն ինչ եւ միանգամից։ Սուրեն, համբերությունն ի՞նչա, որ մարդ ունենա։ Աղցանի հետ ի՞նչ է տեղի ունենում, մեկ երկու խոսքով, եթե կարելի է մեկնաբանեք։ Շատ հաջող է տապում է։ Սրոկին գրեցինք էլ վերջացրեցինք, այնտեղ ներքևում եգիպտացորեններ, թթուվարունգը, պատրաստվում ենք պղպեղը եւ հազարը կտրատել, վերջում հոլանդական պանիրով ամփոփելով եւ ձեր։ Այսինքն ես ամբողջը չեմ օգտագործում։ Ամբողջը օգտագործում ես։ Բայց լավ։ Լավ, լավ, լավ։ Թենչ կստացվի աղցանից եւ այս հետաքրքիր կերակրատեսակը։ Բայց ի՞նչ զուր եկավ այս հետաքրքիր կերակրատեսակը։ Թե պատրաստելը դուր եկա։ Վերջում էլի պատրաստի փոքր։ Դե տեղադրենք ջերոցը։ Всё։ Տեղադրենք ջերոցը։ Է, ինձ հուսախապ չանես։ Արդենս։ Եվ սպասում ենք կես ժամ։
մոտավորապես։ Խնդրեմ։ Այս կողմից դի։ Որ հատվածում։ Եվ տեղադրում ենք ջերոցը։ Այո։ Այստեղ կարելի է ընդմիջել եւ սպասիօքնել։ Ընդմիջենք սանդան։ Այս մեկը։ Չէ, բայց ամեն ինչ կարելի է սովորել։ Փորձի պակասը։ Այո, փորձի պակաս։ Վերջ։ Վերջ։ Վերջ, մեզ մնում է սպասել, թե ինչ համք ունենա։ Ես հանդիպենք սեղանի շուրջ։ Սիրով։ Այո։ Վստահ եմ, որ աղցանը շատ համեղա լինելու։ Չէ, ոչ։ Բայց դերասանները այդ ինչ անհետաքրքիր է, ոչ ինչ որ դերերից մի բան են խաղում, ոչ խաղում, ոչ ասմունքում են, ասացի, որ Սիրանուշը ասմունքում աշատ։ Սիրանուշին նույնիսկ ես չեմ տեսել ասմունքելուց։ 4 թվականին եւ այդ օրվանից եւ այսպես 13 տարի անց խնդրեմ ինչու ուզում ես ես կսեմ դու շարունակի ոչ որովհետեւ ես ընտրել եմ դերասանուհի մասնագիտությունը իսկ իրենք տարբեր են մեկ դերասանուհին նաեւ պետք է լավ ասմունքի լավ հարթան ուրիշ բան է ասմունքելը ուրիշ այս քանից հետո կուզես ասմունքի Ավենք տոմս գնել եւ Չէ, ես դերասանուհի եմ ինձ համարում եւ համեցեք իմ ներկայությունները դիտելու։ Երբ ցանկանաք։ Շնորհակալություն։ Մերժում ենք ձեր առաջարկը, որովհետեւ զգացինք, որ բանը ինչ-որ ստեղծագործական ոչինչ տեղի չունեցավ։ Ամեն ինչ անակնկալ է մեզ մոտ բեմի համար պատրաստված Սուրեն ջան։ Լավ դու ասմունքի։ Ես ասմունք եմ դեռ մանկուց չգիտեի։ Սուտ են, որ ասմունքում են իսկ։ Ես որ ասմունք եմ, տենց եմ ասմունքելու։ Ես Սիմանուշ Հայաստանի։ Բայց տենց սուտ ժամանակին ասմունքել եմ, որ շատ լավ դիտվել է։ Պարոն Ազերչյանը վերցրեց թատրոնն, բարձրացային արտահայտվեց բոլորի ներկայությամբ, որ ես միակ ասմունքողն եմ, որը չի ասմունքում, այլ ասում։ Հա։ Այո։ Պետք է ասել։ Դե դրա համար կասենք բեմում, այո։ Մենք քիչ ենք սակայն մեզ ժամանակները փոխվել են, չէ՞, այդպես է։ Դրա երկրպագուներն են։ Եվ այսպես մեր այսօրվա ներկայացման վերջին գործողությունն է, եւ ինչպիսին է հանգուցալուծումը, կարծում եմ հիմա կմեկնաբանեք, խնդրեմ։ Մենք ունեցանք այնինչ պատրաստում էինք, կարտոֆիլով, զապիկանկան։ Տեսքը խոստումնալից է, հուսամ համնել է շատ լավ։ Թխուկ։ Թխուկ, այո, թխուկը մենք որոշեցինք, որ թխուկ։ Ունենք աղցանը բրոկոլիով եւ լոլիկով ու պղպեղներով, պանիրով եւ եգիպտացորենով սոխով։ Այնինչ ասոր ուզում էինք պատրաստել ձեզ համար, ամեն ինչ պատրաստ է, մնում է համտեսել։ Նաև եւս մեկ աղցան այս կողմում է եւ այդտեղ ինչ է, չգիտեմ։ Այո, այս փոքրիկ անակնկալներ են։ Փոքրիկ աղցանը ամառային եւ գազերով, եգիպտացորենով եւ ուկուսով համեմատ աղցան։ Դե ինչ, սկսենք։ Շատ կարեւոր է ներկայացման վերջի պահը ինձ համար, ծափեր լինելու են, թե ոչ։ Այո։ Վերջին խոսքը հերոսի խոսքից հետո կփորձենք հասկանալ ծափեր կլինեն թե ոչ։ Շնորհակալ եմ, որ այսօրվա մեր հյուրն էիք, շատ հաճելի էր։ Բոլորիս բարի ախորժակ, հուսամ, որ անկախ ամեն ինչից մենք էլի կնստենք իրար հետ շատ գեղեցիկ սեղաններից շուրջ եւ կվայելենք միմյանց ներկայությունը։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ինչի՞ չխմեցի։ Թամոքսացի լինեմ։ Ես էլ միկում արեցեցի։ Լավ, դու գիտեք։ Սյո, գնաց սպանությունը, Սուրո ջան, այստեղ։ Չէ, մի րոպե, ես աղցանից կսեմ, եթե կարելի։ Բայց դու արի ստեղ։ Ես կգամ, միած ստեղ կսեմ, հետո կգա։ Որ հարմար նստես, էլի։ Չէ, Սուրո ջան, դու դե նստես, քիչ կուտես։ Դե՞ս ինչ էին բան, որոշ ազգություններ հատակի վրա ուտում ես, որոշ մարդ ազգություններ։ Չէ, չէ, ոչ միայն բան։ Դե հա, բան չասեմ։ Մշակույթ կա այդպեսի Չինաստանում էլ, որ բան, ստամոքսը, որ մի քիչ սխմում ես, ինքը չի թողում շատ ուտես։ Ու դա ճիշտ է։ Հիմա այս դեպքում ինձ համար շատ իսկ այն պրինցիպը ճիշտ չի, որ օրգանիզմը ինչքան պահանջում է, պետք է այդքան ուտես։ Ոչ։ Լավ, մենք եղեռնի մեջով անցած ազգ ենք, մեր գեներում դիֆիցիտ անցած հետական ժամանակաշրջանից։ Չէ, ես ինքս, ես կարող եմ պետքա խառնել, խնդրեմ։ Դրա համար մենք պետքա մի քիչ ավելի քիչ ճուտենք, քիչ առնենք, քիչ աչքներս պետքա մի քիչ ավելի։ Դե ուտելը կյանքի նպատակ չսարքենք, այլ կերպ ասած։ Դու ճիշտ ես։ Բարի ես քեզ հյուրասիրում։ Ուրեմն, սուր։
Արի համոզեմ քեզ արտիստ եղել։ Չեմ ուզում ընդենս։ Լավ, սյո, տեղ վստիվ։ Չգնաս ընդե։ Ես սրամետ մի քիչ կամ կիտրոն կավելացնեի։ Ես ավելացրել եմ։ Կամ կացախ։ Մենք մոռացել էինք ասենք, բայց կիտրոն ավելացրել ենք։ Հա։ Շնորհակալություն։ Ավարտեցինք։ Շնորհակալություն ձեզ հյուրընկալվելու համար եւ շատ ուրախ եմ, որ հավանության արժանացա։ Մինչ հանդիպում։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն, ցտեսություն։ Հաջողություն։ Հաստատեն ծափերը անբաժան են ինձնից։ Ստացվեց։ Ձելի հանդիսատես միշտ բոլոր ներկայացումների ավարտին ծափարեք արտիստներին։ Նրանց համար դա շատ կարևոր է։ Դիմադրենք քաղցին միասին։